1978-79-ի ցմերը, նոր դարվան գիշերը, երբ որ ծանոթացա Մոնտեին, արդեն իսկ դարօրինակ եւ քիչ մխնթալիք պատմություններ լսած էի իր մասին։ Գիտեի, որ եկած էր եւ բոլորը դարօրինակ ցևով կվերապերեին իր հետ։ Մեզի համար անհասկանալի էր, թե ինքը ինչու պիտի ցկեր Ամերիկան եւ պիտի գար Լիբանան գրվելու իր հայրենագիցներու կողքին։ Մենք չէինք կրնար հասկանալ ադիգա, չէինք կրնար իր մաքրությունը ըմբռնել։ Մենք քիչ մը աղտոտ էինք ադիգա հասկանալու համար։ Եվ երբ ծանոթացա իրեն, ինքը պատմեց, որ 70-71 թվականներուն իրենք ընտանիքով շրջակայության ելած էին Եվրոպայի տարբեր երկիրներ, 41 երկիրներ այցելած էին եւ այդ բդույթը շատ մեծ թեր ունեցած էր իր կյանքին մեջ։ Ցմերը, երբ Իսպանիա դպրոց կերտար, ուսուցիչները հարցուցած էին իրեն, թե ինչ ազգի կպատկանի։ Եվ ինքը ասաց էր, որ ամերիկացի է։ Եվ ուսուցիչները ասաց էին, ամերիկացի լալեն զատ պետք էր նաև ուրիշ ազգի մը պատկաներ։ Գսե որ դուն կացած էր եւ ծնողներուն հարցուցած էր այդ մասին եւ ծնողները ասած էին, որ իրենք հայ են։ Եվ իրեն համար դարօրինակ թվացած էր ադիգա։ Հետո այցելած էին Թուրքիա, գտած էին իր մեծ հոր դունը մարզվանի մեջ եւ գսեր որ երբ վերադարձած էին Ամերիկա, իր մտքին մեջ անընդհատ ադիգա գար, որ ինչու իր մեծ հայրիկին դունը այսօր պիտի գտնվի այդքան հեռու տեղը։ Եվ անգե իր մեջ հետաքրքրություն ծնած էր թեպի հայերը, սկսած էր կարդալ հայոց մասին։ Եվ երբ դպրոցը ավարտած էր ու պետք է համալսարան երթար, Բերքլիի համալսարանի մեջ որոշած էր իր թեզը գրել Ուրարտուի մասին։ Եվ այդ ադեն որոշած էր բան մընել իր ժողովրդին համար, մոտենալ իր ժողովրդին ավելի ճիշտ իր հայրենիքին։ Եվ երբ ավարտած էր 2.5 տարի են, մտածած էր ինչ պետք է անել, որպեսզի կարենա ավելի օգտակար լալ իր ժողովրդին, եւ որոշած էր մոտենալ Հայաստանին։ Եվ այդ մոտենալը կնշանակեր գալ Լիբանան կամ Պարսկաստան։ Եվ եկած էր Լիբանան, հետո մեկնած էր Պարսկաստան, որպեսզի գրնա ընտրություն անել այս երկու երկիրներու միջև եւ գիտնալ, որ համայնք ավելի շատ իրեն պետք ունի։ Երկու անգամ գնաց Պարսկաստան եւ եկավ եւ վերջապես որոշեց, որ Լիբանանի մեջ իր գարիք ավելի շատ կզգացվեր, քան Պարսկաստանի մեջ։ Եվ մնաց Լիբանան։ Երբ առաջին անգամ հանդիպեցա իրեն, չէր գիտեր հայերեն գրեթե, քանի մը փար միայն։ Հետո երբեք ուսուցիչ չունեցավ եւ շատ լավ հայերեն սովեցավ, մինագը։ Ինքը շատ դարօրինակ մարդ էր մեզի համար, մենք չէինք հասկնար իրեն սկիզբները։ Ես կմտածեի, որ ինքը դարբեր է, ուրիշ է, բայց ճիշտ ինչ է անալ չէի գիտեր։ Նաև իր մանկության ժամանակ քիչ մը դարօրինակ եղած է ինքը, օրինակ բաներ, որ ուրիշ դողոց պիտի հետաքրքրեր այդ տարիքին, բադանի տարիքին, իրեն այդքան մեծ հետաքրքրություն չէ եղած։ Ինք եւ իր մտերիմ ընկերը Ջոելը միշտ
շրջակայություններ ըրած են օտոստոպով, գնացքներու վրա գծածկեին եղեր եւ նահանք այդպես բդդած են։ Երբ իրեն գհարցնեի, թե ինչու սենք հավաքույտներու չերերտար, աղջիկներու հետ, տղաներու հետ, երիտասարդ, ինքը կսեր, որ միշտ ավելի կարևոր բան մգար իրեն համար, միշտ կմտածեր, որ ավելի կարևոր բաներ ունի ենելիք եւ այդ ժամանակը չէր տար ուրախանալուն կամ հաճույքին։ Գնախնդրեր սենք լերները մակլցիլ ջոլին հետ կամ երկար բդույթներ ունել։ Ծնողներն ալ գսեին, որ ինքը շատ հետաքրքրություն չուներ գիներու կամ աղջիկներու նկատմամբ եւ շատ զարմացած էին, երբ որ ինքը որոշեց ամուսնանալ։ Չափազանց մեծ սեր ուներ կենդանիներու եւ բնության նկատմամբ։ Իրեն համար ամենակեղեցիկ պահերը, երբ քեդինը կպարկի կամ երգինք կթիդե եւ գխոգա կամ կենթանիներուն հետ կսպավի։ Բեյրութ գալենի հետ իր կյանքը շատ մեծ փոփոխության ենթարկվեցավ բնականաբար։ Սկիզբը բոլորին համար ինքը գասկածելի էր։ Ամեն մեկը մեկ ձևով, մեկը կգասկածեր, որ խենթ է, մյուսը կսեր, որ կործակալ մնե, շատ հավանական է, որ կործակալ մնե, մյուսը գսեր, որ արգացախնդիր մնե։ Շատ քիչերն էին կարծեմ, որ կրնային երևակայել ինքը ճիշտ ինչ էր իր նպատակը եւ ինչու համար ինքը կգտնվեր այնտեղ։ Թեև շատ սիրված մարդ մներ ինքը։ Ինքը բանակի մեջ չեղած արդեն բոլորը կգասկածեին, որ ինքը բանակ է։ Նույնիսկ ես եղած է օր, որ մտածեմ, որ արդյոք ինքը գախնի բանակին մաս կգազմի։ 1980-ի մայիսին էր միայն, որ ինքը մտավ Հայաստանի Ազատագրության հայ գախնի բանակը։ Եվ իր կարծեմ թե ամենադանչալից, ամենահոգնած տարիները անոնք էին։ Մանավանդ բանակեն անմիջապես ետք երբ 3 տարի ետք բաժնվեցավ 1983-ի հուլիսին եւ ստիպված էր ընդհատակ ապրիլ։ Իր կյանքի ամենադժվար տարիներն էին անոնք, ավելի դժվար, քան փանդի տարիները։ Մանավանդ ընկերներուն կորուստը, ընկերներուն նահատակությունը շատ մեծ ցավ էր իրեն համար։ Իր թուլություններն մեկն էր այդ նյութը։ 1985-ին, երբ Փարիզ գտնվեր, իր ընկերներեն մեկուն համար վկայություն տալու, դատավարության համար վկայություն տալու, անգեջիշտ մեկ ամիս ետք բռնվեցավ, նոյեմբեր 28։ Եվ գսեր, որ նախ ժամանակ չուներ փանդի մեջ, միշտ շատ ընելիքներ ուներ։ Կգարթար, որքան որ կթույլատրեին, արգելած էին իրեն հայերեն քրագանություն կամ թերթ ստանալը, կքրեր շատ եւ միշտ կսեր, որ մարդ արարածը կյանքին մեջ կոնե մեկ անգամ պետք է փանդ երթա, որ սորվի կյանքը։ Իր կյանքի ամենամեծ դպրոցներեն մեկն ալ փանդը եղած էր։ Մանավանդ այդ փանդը, որ առաջին փանդը, որ ինքը գտներ ֆրեն, շատ քեշ փանդ մներ, շատ քեշ, շատ աղտոտ։ Եվ այդ սուտ գարձիկը, որ Եվրոպայի հանդեպ կա, կտեսնես, որ ամբողջովին կեղծ է, երբ որ այդ փանդը մարդ կերտա։ Երբ որ ինքը փանակ մտավ, ես քիչ մը կկարծեի, որ ինքը շատ այսպես նույնիսկ դերս ազգային ամոլական կամ շատ միայն հայկական բաներն էին, որ ինքը հետաքրքրեր կամ անոր համար ինքը մտածեր այնտեղ։ Բայց հետո պիտի գիտնայի, որ երբեք ալ այդպես չէր։ Ինքը բոլոր ջնսված ժողովուրդներուն համար ցավ գսկար։
բոլորին։ Եվ հայերն ալ այդ ճնշված ժողովուրդներեն մեկն էին իրեն համար, եւ ինքը որովհետեւ հայեր իր առաջնահերթություններ գրվել հայերուն կողքին բնականաբար Հայաստանի համար, իր հայրենիքին համար։ Բայց կգարձեմ, որ եթե պետք լար որևէ այլ ճնշված ժողովրդի համար բամանել, ինքը չէր զելանար։ Երբ որ Արցախի հարցը սկսավ, ինքը փանդի մեջ կգտնվեր եւ չափազանց մեղավոր կսկարա դուր համար։ Կսեր ինձի, որ չեմ գնար երևակայել, որ այդքան ֆիզիկական ուժ ունիմ, այդքան բան գրնամնել եւ ստիպված եմ մնալ այս 4 պատի մեջ։ Եվ շատ գչղայնանամ, որ անօգնական եմ։ Չեմ գնար ոչինչ անել։ Փանդեն ելել են հետո 1989-ին մեզի կսպասեր բավական շատ հետաքրքրական ես սկսեի կյանքը Եվրոպայի տարբեր երկրներու մեջ եւ չքավոր կյանքը։ Իսկապես զարմանալի էր, որ երբեմն հաց առնելու տրամ չէինք ունենար, բայց ինքը երբեք ադիգա ողբերգություն չէր դարձներ։ Եվ բնականաբար գողքին եղողն ալ ողբերգություն չէր դարձներ այդքան։ Երբեմն բարդավոր էինք բարապ շիշեր գտնել, ծախել եւ այդ դրամով գոնե մակարոն կնել կամ հաց կնել։ Բայց իրեն համար ամենամեծ խնդիր այն էր, որ ինքը չէր գնար հայրենիքին օգնել, Հայաստանին օգնել։ «1990 թվականի հոկտեմբերին վերջապես եկավ Հայաստան։ Առաջին քանի ամիսները ինքը աշխատեցավ Կիրքի վրա եւ երկրորդը փորձեց ծանոթանալ այստեղի դարբեր կազմակերպություններուն եւ գուսակցություններուն հետ։ Գուզեր գիտնալ ով ինչ կնե, ով է եւ որոշել թե ինքը որտեղ են պետք է սկսի։ Մինչեւ մայիս, հունիս ինքը ընդհանրապես սահմանամերձ շրջաններ եղավ, Հայաստանի տարածքի մեջ եղավ։ Հետո հունիսին մեր ընտանիքները այստեղ էին արդեն, օգոստոսին ամուսնացանք եւ երբ մեր ընտանիքները մեկնեցան, սեպտեմբերին ինքը գնաց Շահումյան։ Շատ ուրախ էր, շատ խանդավառ։ Այնտեղ հասնելուն հետ հաջորդ օրը երկեջ մանաշիտ բուզլուխի գրիվները սկսած էին եւ ինքը ճիշտ այդ է որ գուզեր կարծեմ թե շատ ուրախ էր որ մասնակցեցավ այդ գրիվներուն։ Զենք չուներ եւ այնտեղ թղթագիտի մգնկերանար ամեն ինչ ցկեց եւ վազեց գրիվին։ Հետո մինչեւ դեկտեմբեր Շահումյան մնաց, այսին ընդմիջումներով, որոշ ընդմիջումներով։ Դեկտեմբերին վերադարձավ Երևան, նորեն Կիրքին վրա աշխատեցավ եւ 92-ի փետրվար 4-ին մեկնեցավ Մարտունի։ Անգեյետք շատ փոխվեցավ մեր կյանքին ալցևը, որովհետեւ այդ ամեն ամսյա ընդմիջումները չի գային, ավելի երկար գտևեր մեր բաժանումը եւ իր գործը շատ ծանրացած էր։ Գսկայի, գտեսնեի, բայց կզարմանայի, որ իր մեջ ոչ մեկ ընկրկում կար։ Միշտ, այսինքն երբեք չսա, որ պիտի ցկեմ ամեն ինչ եւ պիտի կամ, չնայած
շատ դեպքեր եղան, առիթներ եղան, որ ինքը զզվեցավ, իսկապես քանելիք բաներ եղած էին իրեն համար, բայց միևնույն է ինքը շարունակեր եւ ինչպես միշտ կսեր եւ միշտ փորձած է իր կյանքի մեջ, չէր սիրեր կորզմը գես ցկել, անպայման պետք է կորզմը ավարտեր, եթե սկսած է պետք է մինչև վերջ հասցնել, թեժ գետերը միշտ իր նախասիրած տեղերը եղած են, միշտ կսիրեր խնդիրներուն ճիշտ մեջ տեղալալ, ճիշտ ամենաթեժ գետերուն վրա լալ, երբ Քելբաջար կացին իր կով, այնքան ուրախ էր, շատ ուրախ էր, և երբ առանցին էինք, գուկս կքալեինք, կիշեմ նայեցավ չորս կողմես ժայրերուն, և ասավ սետակիրես, չեմ գնար դեր հավատալ, որ կրավեցինք, առաջին անգամն էր, որ գսկա է, որ ինքը գնթուներ, որ իսկապես վտանգավոր գործողություն մայրած էր, բայց շատ ուրախ էր, կսիրեր, շատ կսիրեր, այդ գործ ինչինք արդեն գներ, գսկար որովհետև այդպես, այսին իր էության մեկ մասն էր ադիգա, իր մեկ մասնի կներ, այդպես ալ պետք է լար, ուրիշ տեսակ չեր գրար լալ մոնթեն, գեիշեմ երբ որ ապրիլին նորեն այնտեղ կգտնվեի Զատկվա արդիվ, և մենք մուշկաբատ քյուղը կացինք, 10-րդ դասարանի աղջնակը բանաստեղծություն մկրած էր իր մասին, ինձի դվին այդ բանաստեղծությունը, երբ վերադարձա շտաբ, զորամաս, դեսա որ ուրիշ բանաստեղծը, Սպիդակ Շենեն Էրնեստ Եսայանը, բոյեմը կրած է իր մասին և անալ գուզեր, որ կարդայինք և մոնթեն կարդար և նայեր կամ իր կարծիքը դար և այլն, և որովհետև ինքը երբեք ժամանակ չուներ, գիշերը ես քիչմը կարդացի իրեն, հետո այդ աղջնակին բանաստեղծությունը կարդացի, իր դեղագալը մոսին ալ այն եղեր, և ինքը նայեցավ մոսին և ասավ, ավելի լավ էր մեկ հատ թխված խրգեր ինձի, կանաս բանաստեղծությունը, իրեն համար, չէր, բնականաբար չէր արկիլեր կամ բան չէր, բայց դեսակը անդարբեր էր, թե ինչ կսեն մարդիկ, ինչ կքրեն, կքովեն, թե կգանարկեն, կամ բնականաբար դհաջ է, որ գանարկեն, բայց իրեն համար մեծ բանը չէր, այսինքն, որ իր մասին պոեմ կրած են, կամ բանաստեղծություն, կամ երգորինած են, անդարբեր էր, թեմքը նույնիսկ այդքան չէր փոխվեր, որ գսեի, որ ասիկա տվին կամ անիկ աղարկեցին։ Իր ամենամեծ խնդիրներեն մեկն էր պատերազմի դաշտին վրա գերիներուն հարցը։ Ինքը միշտ այդպես եղած է և առավել ևս պատերազմին ժամանակ այդպես է, որ խաղաղ բնակչության և գերիներուն, երբ որ այսինքն մարդը դգար վիճակի մեջ է, թիմացին իրավունք չունի անոր տանչելու կամ չարչարելու, որովհետև արդեն անիկա դգար վիճակի մեջ է։ Դանիլ չէր գնար վայրակություն։ Շատ խստապահանջ արդեն ինքը։ Եվ ամենաշատ խստապահանջ է նախ ինքնիր նկատմամբ, հետո իր ամենամոդիկ մարդուն, ընտանիքին, իմ նկատմամբ, հետո ընկերներուն մոդիկ և ապա այսպես բոլորի նկատմամբ հերթով։ Բայց նախ իր մեկը սկսեր, նախ իր հանդեպ շատ խիստ էր, իմ և մոդերի ընկերներուն։ Քանի անգամ եղած է, որ իր մոդիկ ընկերները սխալներ ունեն և ինքը իսկապես չէր գնար ներել։ Գոպիտ չէ եղած երբեք, չէ գրված, չի բորարգան չէր։ Դան մեջ ինքը ամբողջովին ուրիշ է։
չափազանց մեծ պատասխանատվության զգացում ունեցած է միշտ, թե իր գործի նկատմամբ, թե իր անձնական կյանքի կամ ընտանեկան բարդականություններու նկատմամբ շատ մեծ պատասխանատվության զգացում ունի ինքը։ Այն ինչ որ ինքը գներ ճիշտ այն էր, որ ճիշտ այդպես ալ ինքը պետք է որ լար, այսինքն ուրիշ տեսակ ես չեմ գնար Երևակայել Մոնտեն։ Եվ կարծեմ ինքն ալ ինքս ինքը ուրիշ տեղ չէր գնար Երևակայել։ Ինքը պետք է լար այնտեղ ու ինքը էր։ Մահվան մասին գրեթե երբեք չենք խոսած, շատ քիչ։ Երկուքս ալ կխուսափեինք։ Միայն մեկ անգամ կհիշեմ, շատ կարճ, այսպես ավելի շատ իմիջի այլոց ըսված բաներ էր։ Գսեր որ եթե ես չլամ, երբեք ինձի համար կարևոր չէ մարդիկ ինչ կնեն իմ մարմնիս հետ։ Մյուս կողմից չափազանց վատ կընդուներ ընկերներուն մանավանդ իր զինվորներուն նահատակությունը։ Կհիշեմ, երբ որ հունվարի 4-ին, 5-ին Քևորքավանի հարցակումեն վերադարձավ, այնքան դխուր էր։ Ինչ եղավ Մոնթե։ Իսկապես շատ լավ գործեր էինք, ոչ զոհ ունեինք, ոչ վիրավոր։ Եվ հետո ագաններուն վրա տղակը վայթեցան։ Շատ լավ զինվորներ զոհվեցան։ Ամենաշատ իր մտահոգություններեն մեկը իր զինվորներուն ապահովությունն էր։ Բոլորին։ Վիրավորներուն վիճակը։ Քանի օրով գուկար Երևան, շնորհքով երեսը չէի տեսներ իր եւ գսեի իրեն եւ անընդհատ կամ հիվանդանոց պիտի երթա իր շրջանի մարտունի վիրավորներուն տեսնե, աստեղ վազե, այնտեղ վազե։ Հաջող զարմացած եմ ուրգե ինքը իր մեջ այդքան ուժ կգտներ։ Մանավանդ 83-ին 85 երկարով այդ չարապաստիկ դարիներեն յետք ավելի շատ երևի 80-ին 83 բանակ եղած ժամանակը, այնքան ինքը դժվար օրեր տեսած էր, մտերիմներու մահեր, որ ես սկսեի ինչպես տակավին գուզեր շարունակել։ Մեզի համար քիչ մը դարօրինակ էր մեր հարսանիքը։ Իրեն համար շատ դարօրինակ էր, որովհետև ինքը կյանքին մեջ երբեք այդպիսի հագուստներ չէր հագներ եւ միշտ կսեր որ շատ գիտեմ որ շատ դարօրինակ պիտի իսկամ։ Եվ ես իրեն գսեի որ հարսանիքին կարծես գործված երեխայի գնման էր, այնքան դարօրինակ էր, բայց շատ ուրախ էինք, իսկապես, այսինքն ինքը միշտ կսեր որ շատ լավ հարսանիք ունեցանք եւ մեր կյանքի ամենալավ, ամենագեղեցիկ օրերեն մեկն էր ադիգա։ Շատ գեղեցիկ օրեր։
ու ինքը երբեք չի սիրեր բաներ գրել իր մարմնին կամ ոսկեղեն կամ մատանիներ, բաներ։ Միայն ժամացույց գործածած է դա միշտ եւ կսեր որ հաջողքով պիտի տներ իր ամուսնության մատանին եւ երբեք իր մատեն չհանեց։ Ոչ մեկ օր։ Նույնիսկ երբ որ իր ցերկը վիրահատեցին, բարձրապես մատանին ցախ ցերկեն տեղափոխեց աջ ցերկը 3 օր։ Իսկապես շատ տարօրինակ էր, բայց հարսանիք է։ Խնդալիք էր, իջում է, ինքը գսե խնդալիք է։ Բարելն ամեզի համար քիչ տարօրինակ է, երբեք չի եղած, որ քեֆերու երթանք, բարենք եւ այլն։ Գեղարդը ընտրեցինք, քանի որ ինքը փնություն շատ կսիրե, ես ալ կսիրեմ, երկուքս փնություն շատ կսիրենք եւ կարծեմ ադիկա լավ տեղ մներ։ Ինքը միշտ շատ մեծ ծրագրեր ուներ եւ ես կզարմանայի։ Գսեմ թե քիչ մեն այսին անիրական չեն թվիր քեզի աս միտքերը, նպատակները։ Ինքը այնքան գսեր, հա, շատ դժվար պիտի լա, բայց պիտի փորձենք։ Նույնը Արցախի խնդիրներ։ Միշտ պետք է ամբես անել թիմացինին, որ հետդ հաշվի նստի։ Վերջերս երբ եկած էր մայիսին քիչ մը խոսեցանք եւ ես կսեի իրեն, որ գիտես արդեն Մարտունի տղաքը այնքան լավ են եւ կուպացագայությանը երբ ինքը քելվաճար էր լավ կորձերին շատ ղաջարի գոմը եւ գուցե արդեն կամած պետք է ելես անդեղեն ինքն ալ կսկար, որ ժամանակը կամած կմոդենա, որ ելը այնտեղ են։ Ես կգտեսնեի, որ իր մեջ հասունցած էր ադիգա։ Եվ գսեր սետա շատ քիչ գործ մնացած է այնտեղ։ Այդ ալենեմ, վերջացնեմ եւ դեղս պիտի փոխեմ։ Եվ այդ վերջին գրիվը պիտի լարիր։ Ես ալ պայման թրացեի, որ նախքան ուրիշ շրջան երթալը պետք է քոնե 1 ամիս հանգստանալ։ Եվ ինքը վերջապես ընդունած էր, որ իրոք ինքը հանգիստի պետք ունի, գրեթե 1.5 տարի անընդհատ աշխատել է ետք։ Ոչ մեկ անգամ հանգստացավ այդ 1.5 տարվա ընթացքին։ Ես այսին երբեմն բարդավոր էի ստիպել իրեն, որպեսզի մի քանի օրով Երևան գա, ընդամենը քանի օրով։ Մեկ անգամ 92-ի օգոստոսին, երբ մեր ամուսնության տարեդարձին եկավ, այն ադեն էր, որ կոնե քանի օրով ջերմուկ կացինք եւ այդ 2 օրը միակ օրերն էին այդ վերջի 1.5 տարվա մեջ, որ ինքը հանգիստ երավ, իրական հանգիստ։ Իր նպատակները այնքան հերու գերտային, միշտ կսեր, որ Արցախեն ետք, Նախիջևանեն ետք, Ճավախք եւ անպայման Արևմտա Հայաստան, բռնակրաված հողեր, անպայման։ Թե ինչպես, թե որքան ռեալ է ադիկա, թե ինքը այնքան բնական գխոսեր այդ մասին, որ ես կզարմանայի։ Եվ շատ կփորձեր բացատրել իր նպատակները, դրամափանորեն բացատրել։ Եվ իրեն համար տարօրինակ չէր ադիկա։ Կհավատար, որ եթե շատ ուզենք, կրնանք անենք։
Գուզեմ որ ամեն մարդ հասկանա թե ինչքան կարևոր է այս պատերազմը մեր ժողովրդի համար, մեր պատմության համար, մեր աբակայի համար։ Մեծ պատմական առիթ է եւ գնենք որ մեր թշնամին մեզ մի շատ ավելի ուժեղ է, բայց նորեն մենք առայժմ կհաղթենք որ։ Մեր մտածածին մեկ մասն էր այն ինչ որ եղավ վերջին մեկ տարվան ընթացքին, բայց երբեք չխոսեցար ինքը մահվան մասին։ Երբեք։ Կարծեմ թե միմիան մեկ անգամ ֆիզիկապես զգաց շատ մոդիկ մահը, երբ փամփուշտը իր ջաղատը քերծեց եւ անցավ։ Այն ադեն կարծեմ ամենա այսին շոկ զգալու չափ ինքը զգաց մահը։ Բայց նորեն երբ հարցուցի իրեն այդ մասին, այսինքն չէ, բզդիկ բամը ներ անցավ, սետա բամը չի գա։ Զարմանալի մարդ մնում ինքը։ Լսած եմ բարեկամները, որ գսեն, որ Մոնտեն զոհաբերեց իր կյանքը, բայց ճիշտ չէ։ Մոնտեն ուրախ էր, երբ որ կպայքարեր ազատության համար։